Կանաչ ներդրումները Հայաստանում աստիճանաբար դառնում են ոչ թե այլընտրանք, այլ ռազմավարական ընտրություն։ Հայաստանի լիզինգային շուկայի առաջատար Ակբա լիզինգը 2019 թվականից ակտիվորեն համագործակցում է Վերակառուցման և զարգացման եվրոպական բանկի ԳԵФ-ը Հայաստանում ծրագրի հետ, նպաստելով տնտեսության զարգացմանն ու խթանելով շրջակա միջավայրի պահպանմանը։ Ակբա լիզինգը ԳԵФ-ը Հայաստանում ծրագրի առանցքային գործընկերներից է և այս համագործակցության շրջանակում բիզնեսներին առաջարկում է կանաչ ներդրումների լիզինգային ֆինանսավորման ճկուն և ավելի հասանելի գործիքներ։ Ծրագրի շրջանակում ֆինանսավորվում են վերականգնվող էներգիայի ոլորտի ներդրումները, ներառյալ արևային ֆոտովոլտային կայանները, էներգոարդյունավետ սարքավորումները և էլեկտրական ավտոմեքենաները։ Արդեն երկար տարիներ է, ինչ Ակբա լիզինգը համագործակցում է Վերակառուցման և զարգացման եվրոպական բանկի հետ։ Դեռ 2016 թվականից մենք շուկայում ներկայացնում ենք էներգոարդյունավետ և վերականգնվող էներգետիկայի սարքավորումների լիզինգը։ Մեր Green Leasing ենթաբրենդի ներքո մեր հաճախորդները գործնականում տեսել են այս պրոդուկտի օգուտը և օգտվել են ֆինանսավորման շահավետ պայմաններից։ Ակբա լիզինգը ներկայումս մեծ ակտիվություն է ցուցաբերում կանաչ ներդրումների ֆինանսավորման ուղղությամբ։ Սա ներառում է այնպիսի տարածված ներդրումներ, ինչպիսիք են արևային ֆոտովոլտային կայանների և էլեկտրական ավտոմեքենաների ֆինանսավորումը։ Բացի այդ, Ակբա լիզինգը ԳԵФ-ը Հայաստանում ծրագրի շրջանակում իր հաճախորդներին առաջարկում է էներգոարդյունավետ տեխնոլոգիաների լայն տեսականի, ինչը հնարավորություն է տալիս գրեթե բոլոր ոլորտներում գործող բիզնեսներին գտնել իրենց գործունեությանը համապատասխան կանաչ լուծում և իրականացնել ներդրում, միաժամանակ բարձրացնելով բիզնեսի արդյունավետությունն ու նվազեցնելով ծախսերը։ ԳԵФ-ը Հայաստանում ծրագրի թիմը, ՎԶԵԲ-ի ներկայացուցիչները, Ակբա լիզինգի մասնագետներն ու բիզնես գործընկերներն են հանդիպել՝ քննարկելու, թե ինչպես կարելի է կայուն էներգետիկ լուծումները դարձնել յուրաքանչյուր ձեռնարկության համար գործնական և շահավետ ընտրություն։ Քննարկման թեմայի հիմնական ուղղությունը Հայաստանում նոր զարգացող էլեկտրամոբիլների ուղղվածությունն է։ Այս տենց պոպուլյար դառնալն էլ էլեկտրական մեքենաների խոսում է նրա մասին, որ ռացիոնալ դատողությունը հաղթում է։ Վիճակագրությունն է փաստում, որ 70%-ից ավելի մեքենաները Հայաստանում ձեռք են բերվում լիզինգով կամ ֆինանսական այլ գործիքի միջոցով, իսկ Ակբա լիզինգի առաջարկները այս պարագայում լավագույններից են։ Երկար տարիներ Ակբա լիզինգի հետ համագործակցող և հայաստանյան հաճախորդներին էլեկտրական մեքենաներ առաջարկող Royal Automotive Group ընկերությունում գործնականում են համոզվել՝ Ակբա լիզինգի առաջարկները շահավետ են, ԳԵФ-ը Հայաստանում ծրագրի հետ առավել ևս։ Ցանկացած բիզնեսի համար շատ կարևոր է այս պահին անմիջապես ունենալ դա, ու ցանկացած բիզնես պատրաստ է դրա համար շատ ավել վճարի, իսկ ԳԵФ-ը Հայաստանում ծրագիրը հնարավորություն է ընձեռում այս պահին ունենալ այդ սարքավորումը ու այդ 10% քեշբեքի հաշվին ստացվում է պրոդուկտը, սարքավորումը, տրանսպորտային միջոցը չի թանկանում, կարծում եմ բավականին լուրջ առավելություն է։ Ակբա լիզինգը մշտապես մշակում է նորարարական լիզինգային գործիքներ՝ կանաչ նախագծերի ֆինանսավորումն առավել արդյունավետ և հասանելի դարձնելու համար։ ՎԶԵԲ-ի հետ համագործակցության արդյունքում մեր հաճախորդները հնարավորություն ունեն ստանալու քեշբեք, որը կարող են ուղղել նորից իրենց բիզնեսի զարգացմանը։ Մենք շատ ակտիվ համագործակցում ենք Ակբա լիզինգի հետ, օգնելու ընտրել առավել որակյալ և վստահելի տեխնոլոգիական լուծումներ, որպեսզի հնարավորինս նվազեցնենք հաճախորդների ռիսկերը և ապահովենք ներդրումների երկարաժամկետ արդյունավետությունը։ Բացի այդ, Ակբա լիզինգի հաճախորդները հասանելիություն են ստանում այն մատակարարների շրջանակին, որոնք համագործակցում են ԳԵФ ծրագրի հետ։ Սա էապես կրճատում է մատակարարի ընտրության հետ կապված ռիսկերը։ Խորհրդատվական աջակցությունը ևս ԳԵФ-ը Հայաստանում ծրագրի կարևոր բաղադրիչներից է։ Ծրագրի մասնակիցները Ակբա լիզինգի հետ համատեղ օգնում են բիզնեսներին գնահատել ներդրումային գաղափարները, ընտրել տեխնոլոգիական ճիշտ լուծումներ և հաշվարկել տնտեսական արդյունավետությունը։